Ես երկու բառով կցանկանամ իրավական հարցության վրա ներկայացնեմ այն խնդիրը, որը տեղ ունեցավ Կարմիր կազմակերպությունում 2024 թվականի փետրվարի 8-ին տեղ ունեցավ նախագահության նիստ եւ նախագահությունը հրավիրել էր նաեւ նախկին գլխավոր քարտուղար Տիկին Աննա Եղեզարյանին եւ հաշվետվություններ պահանջել մասնավորապես հետեւյալ հարցերի շուրջը. Որն է պատճառը, որ տարեկան հաշվետվություն չեք ներկայացրել նախագահությանը, որն է պատճառը, որ 2024 թվականի բյուջեի նախագիծը չեք ներկայացրել նախագահությանը, եւ մի քանի կանոնդրական խախտումներ, որի պատասխանը փորձել են ստանալ գլխավոր նախկին քարտուղարից, որից հետո միաձայն նախագահությունը որոշել էր, որպեսզի նախկին գլխավոր քարտուղարին հեռացնի պաշտոնից, որից հետո նախագահությունը իր հաջորդ որոշմամբ գլխավոր քարտուղարի պաշտոնում նշանակել էր պարոն Արթուր Արիստակեսյանին։ Իրավական ընթացակարգը կայանում է հետևյալն. Նախագահության որոշումները ենթակայն պարտադիր կատարման. Այն շագագիր անձը, ով գտնում է, որ առերևույթ նախագահության որոշումները իրավաչափ չեն, ապա դրա իրավական գործիքակազմը կա, օրենքով սահմանված կարգով, այն կարող է վիճարկվել դատական կարգով, այն է դատական պաշտպանությամբ։ Հաջորդ որոշումը, որ նախագահությունը կայացրեց, դիմում էր ստացել թվագրված նախաձեռնող խումբ անվամբ, առանց ստորագրությունների, առանց անունների, որոնք ներկայացրել էին պատճենները ոչ բնօրինակ ցուցակ, որտեղ 1/3 ուժով ցանկացել են իրականացնել արտահերթ համագումար։ Նախագահությունը, ուսումնասիրելով ներկայացված փաստաթղթերը, հայտնաբերեց հետևյալ մեղմ ասած թերությունները. ցուցակում ներկայացված որոշ անձանց անվան տակ ստորագրություն չի եղել։ ցուցակում ներկայացված որոշ անձանց անձնագրային տվյալները թերի եղել։ ցուցակում բացակայել են որոշ անձանց ստորագրությունները։ Ինչպես նաև հաշվի առնելով են հանգամանքը, որ համագումարում նաև պետք է հաստատվեն 2024 թվականի բյուջեն, համագումարում պետք է հաստատվեր նաև 2023 թվականի հաշվետությունը, որը քիչ առաջ ես նշեցի բացակայել է, նախագահությունը որոշել է մերժել դիմումը վերոշյալ հիմքերով և հերթական համագումարի օր նշանակել 2024 թվականի ապրիլի 8-ին։ Ինչպես քիչ առաջ նշեցի, նախագահության որոշումները անապաղ ենթակայն կատարման։ Ավելին, կանոնադրության ուժով նախագահությունն է որոշում համագումարի տեղը, վայրը և ժամանակը։ Եթե նախագահությունը նման որոշում չի կայացնում, ապա արտահերթ համագումար տեղի չպետք է ունենա։ Դրա իրավական ընթացակարգը, եթե այն շահագրգիռ անձինք, ովքեր ցանկացել են, որպես լինի արտահերթ համագումար, սակայն մերժում են ստացել նախագահության կողմից, օրենքով սահմանված կարգով այն պետք է բողոքարկեն։ Ինչը չի բողոքարկվել, դարձել անբողոքարկելի։ Բայց երեկ տեղի ունեցավ հայտարարվեց մամուլով, բարձաձայնվեց, որ արտահերթ համագումար է տեղի ունեցել և ընտրվել է առերևույթ նոր նախագահություն, նոր նախագահ, ինչը իմ բերած հիմնավորումներով ես կարծում եմ, որ դա առվոչինչ է, բխող դրա բոլոր իրավական հետևանքներով։ Թերևս այսքանը, և նաև տեղեկացնեմ, որ ինչպես նկատեցիք, Կարմիր խաչընկերության գրասենյակում են գտնվում, գլխավոր գրասենյակում, նկատեցիք երևի, որ աշխատակազմ աշխատում է բնականոն հունով, նաև եթե նկատեցիք, բավականին շարժ կար կապված Կարմիր խաչ ընկերության գործառույթների հետ։ Ինչ վերաբերում է մեղադրանքի հետ կապված, ապա դեռևս 3-4-5 օր առաջ մենք այդ գործողությունների հետ կապված ոչ իրավաչափ դիմել են գլխավոր դատախազին, ինքնիրավության հետ կապված ալերս ենք տեսել, դիմել ենք, որպեսզի օրենքով սահմանված կարգով ընթացակարգ տեղի ունենա։ Երկրորդ մասը հարցի քույրեք, որն էր, ես քիչ առաջ տեղեկացրեցի, որ անվանական չեմ կարող ասել, բայց նախագահությունը երբ ուսումնասիրեց, նայեք ընթացակարգը ոնց է, եթե ցանկանում եք արտահերթ համագումար անել,
իրավական նորմատիվ ակտով պետք է հավաքեն 1/3 կազմը։ Ցուցակ են ներկայացնում, նախ առաջի ամենակարևորը, նախաձեռնող խմբի անուն ազգանունները բացակայել են։ Ես դա կարող եմ ենթադրել, որ հատուկ են արել, որ հետագայում որոշակի պատասխանության պահավոր գա Չերևանովա նախաձեռնող խումբը։ Բայց դա թողնում եմ մի կողմ։ Ներկայացել են ցուցակ, որտեղ քիչ առաջ ասեցի, բացակայումը անձի անձնագրային տվյալը, նույնականացումը չկա։ Եվ մնացածը։ Եվ այդ պատճառով նախագահությունը իրավաճը որոշում է կայացրել, որ մերժում է։ Եվ դրա բացառիկ իրավունքը վերապահված է նախագահությանը։ Եվ հաջորդը, որպեսզի չստասի, որ նախագահությունը ինչ ցանկանում է անում, եթե գտնում է շագերտիր անձը կամ անձիկ, որ իրավաճապ չի որոշումը, օրենքով համաշխարհքով պետք է վիճարկեր որոշումը, բայց եթե դու չես վիճարկում եւ անում ես արտահերթ համագումար, ապա իմ իրավապաշտպանիս կարծիքով, որ իմպերացիա եմ հայտնում, դա իրավաճապ չէ, դա առվոչինչ է բխող բոլոր իրավական հետևանքներով։ Դատախազությունից այս պահին մենք պատասխան չունենք եւ լիահույս եմ, որ դրա իրավական գործընթացը մենք կտեսնենք։ Գիտեք, ես այսպես պատասխանեմ։ Երկրում անհրաժեշտ է ձևավորել մշակույթ, օրենքի, իրավունքի մշակույթ։ Գիտեք, եթե մենք այսպես թող կոպիտ հնչի, զորբայաբար ցանկանում ենք մեր ուզածը անենք, դա ոչ մի լավ բանի չի բերելու։ Եվ մեր պրակտիկայում, ես որպես իրավապաշտպան եմ արձանագրում, ու քեր որպես չորրորդ իշխանություն շատ եք նկատում, որ շատ հաճախ իրավական գործառույթները դուրս են գալիս դեպի փողոց, դեպի հայտարարություններ։ Գիտեք, եթե Կարմիր խաչ ընկերություններ քաղաքական միավոր, ինչ որտեղ կարելի էր հասկանալ որոշակի սկարքի գործողությունները, բայց նման դեպքում փորձել օրենքից դուրս գործողություններ անել, հայտարարել, որ ես համագումար եմ անում, ես ճիշտ եմ, իսկ քիչ առաջ փորձեցի մանրամասն բացատրեմ իրավական գործընթացը, ես դա դիտում եմ շատ վատ նախադեպ, բխող բոլոր բացական հետևանք։ Ես այստեղ նաև պետական անվտանգության խնդիր եմ տեսնում։ Գիտեք, կայացած ընկերությունը նախորդ դարի 90-ական թվականների սկզբին, քիչ առաջ ես նշեցի, հարգելի պարոն Մխիթարյանի մեծ ջանքերով ստեղծվել է Կարմիր խաչ ընկերությունը։ Եթե առերևույթ անձ անձի գտնում են, որ նախագահությունը ոչ իրավաճապ գործողություններ է կատարում, դրա համար պետք չի նման գործողություն, դրա համար անհրաժեշտ է ընդամենը վիճարկել, բողոքարկել։ Փառքաստո Հայաստանի Հանրապետության ներպետական օրենքները բավականին այդ հարցի վրա բավականին կայացած են։